Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Հարց. Պարոն Շիրինյան, ՊՀԿ-ն ու իշխանությունն անցել են անձնական վիրավորանքների, խորհրդարանում ցածրորակ բանավեճ է, քաղաքական դաշտում ինչ է կատարվում ընդհանրապես։ Պատասխան. Կողապետությունն իր պարագլուխներով, շահառուներով և իրեն սպասարկող քիլլեր լրատվամիջոցներով գրոհ է կազմակերպել հեղափոխության արժեքների, իդեալների, պարզ է նաև հեղափոխությունը ղեկավարած մարդկանց դեմ, որոնք կարգին կազմակերպված չեն։ Նրանք իրենց այնքան լավ են զգում, որ մտածում են այս գրոհով կարող են իշխանությունը տապալել։ Սա նոնսենս է, հնարավոր բան չէ։ Ես կարող եմ վստահաբար ասել, որ ժողովրդի հսկայական զանգվածը, որն այսօր վարչապետից նեղացած է, այդ կողապետերի նկատմամբ մեղմ ու զիջողական լինելու համար, հաստատ կկանգնի իշխանության թիկունքին ու նրանց մեկը միշտ կոչնչացնի։ Հիմա այդ թևի ներկայացուցիչները խնդիր ունեն, իրենցից ցանկացածի վրա քրեական գործեր կան։ Այդ կուլակաթափության օրենքն էլ կիսատ-պռատ մտել է գործողության մեջ, դա նրանց մեջ սարսափ է առաջացնում։ Հիմա սրանց կողմից կռիվ է գնում, որ քրեական հանցագործի կարգավիճակից դուրս կան, դառնան քաղաքական ոչրագործներ, իբրև թե քահալացյալներ։ Ես կարծում եմ, որ միջազգային հանրությունն այդքան էլ ապուշ չէ, կհասկանա, թե այս մարդիկ ինչի կռիվ են տալիս, ունեցվածքը պահելու, պատասխան չտալու։ Նրանց նպատակը սա է, բայց նաև նպատակ կա, եթե հնարավոր լինի, հեղաշրջում անել։ Դրա համար էլ նրանք վարկաբեկում են հեղափոխության գաղափարը, ասում են հեղափոխություն չի եղել։ Երկրորդ հարցը հետևյալն է. Հայ ժողովրդի մտավորական հատվածին հատուկ չէ ռազմավարական հեռանկարի ընկալումը, ինքը տեղապտույտ է անում անընդհատ ու քուչի հարցեր է լուծում, դրա համար ամեն ինչ խճճվել է։ Մտավորական ասերով նկատի ունեմ ուսուցիչներին, ակտիվիստներին, քաղաքական գործիչներին, այլ գործիչների, նրանք փոխանակ լուծումներ առաջարկեն, Սողոմոն իմաստունի տեսքով հիմնականում քննարկում են կորոնավիրուսի հարցերը, և Հայաստանում ահավոր պրոցես է գնում, ամբողջ աշխարհում դիմակով դիմակահանդես է, այստեղ հակապետական գործ է կատարվում, քարոշչություն է տարվում դիմակի դեմ։ Հարց. Իշխանության անելիքը որն է այս հարցում։ Իշխանությունը կարծես ներքաշվում է այս գործընթացների մեջ։ Պատասխան. Ինձ թվում է, իշխանությունը պետք է շատ արագ իրեն հավաքի, կարգավորի, թիրախները ճշտի, ժողովրդին ասի նաև այն փաստողումների մասին, որոնք եղել են, և հակագրող անի, այլապես ավելի կխճճվեն։ Իշխանությունը ճգնաժամի հաղթահարման ծրագրային դրույթներ չի առաջարկում, սա իրողություն է, բայց դա չի նշանակում, որ այս իրավիճակը պետք է շարունակվի։ Օրինակ, Հայաստանի քրիստոնեա դեմոկրատական կուսակցությունը, որը ես կազմավորում եմ, մենք ունենք ապագայի հստակ տեսլական, ասում ենք առաջագործական Հայաստանի վերականգնում, տնտեսության մեջ, քաղաքականության մեջ, սոցիալական կյանքում, բոլոր ոլորտներում մենք զարգացման առաջարկ ենք անում, այդպես պետք է լինի, թե ինչ են ուզում։ Երկիրն արդյունաբերական գիտական պետք է դառնա, իսկ այսօր մի ռեֆորմ են իրականացնում, չեն կարողանում բացատրել, թե այդ ռեֆորմն ինչ է նշանակում, դա իշխանության թուլությունն է, դրա համար հեղափոխության ուժերի կոնսոլիդացիա է պետք, ինչպես ես եմ ասում, քրիստոնեա դեմոկրատական կուսակցությունը ծնվել է հեղափոխության իդեալներից, և վարչապետի կողքին կլինի այնքան ժամանակ, բայց վարչապետը չի ասում, նա անում է, բայց լավ չի անում։ Այսօր կա երկու Հայաստան, իրական Հայաստան և վիրտուալ, դրա համար իշխանությանը շտապել ու կազմակերպվել է պետք, նաև տեսլականներ են պետք, այդ պայմաններում ժողովուրդը շատ արագ նորից կկանգնի իշխանության կողքին։ Հարց. Իսկ ազգային ժողովի որակը ինչպես փոխել։ Պատասխան. Մարդը հղիացել է 7 ամսական է ծնել, հիմա այս խորհրդարանը հայ ժողովուրդը ծնեց 7 ամսական, ինքը նայել է Նիկոլին, ձայնը տվել է բոլորին, հիմա այլ ոռնում են, քոնտրածն է, ում ես բողոքում։ Այս անգամ ընտրել է ժողովուրդը, հետևաբար ինքն է պատասխանատու ձայների համար։ Ընտրությունների շրջանում ես անընդհատ ասում էի, խորհրդարանում որևէ ուժ 65%-ից ավել չպետք է ունենա, որովհետև առաջանում է մոնստր, բացարձակ մեծամասնություն։ Այս բացարձակ մեծամասնությունն այսօր քվյարկում է այնպես, ինչպես ուզում է, դա լեգիտիմ է, ոչ մեկը թող չոռնա։ Հարց. Շատ քննադատվեց սահմանադրական 3 դատավորների ընտրության հարցը, դուք ինչ կարծիք ունեք այս հարցի վերաբերյալ։ Պատասխան. Ես արդեն ասել եմ, սահմանադրական դատարանի փոփոխությունն իշխանության խելացի քայլն է, պարակտեցին, կոռուպցիոներին բերեցին վճռաբեկ դատարանից, որպիսի Քոչարյանի կամքը չկատարի, իսկ սահմանադրական դատարանը առ ոչինչ բան է։ Սահմանադրական դատարանը ոչինչ չի նշանակում բացի աշխատավարձից, փողից, եթե իհարկե չի քաղաքականացվում, իսկ այս իշխանությունները չեն քաղաքականացնի, այսինքն, այս քայլով Քոչարյանին զրկել են մանևրելու հնարավորությունից։ Դատավոր Աննա Դանիբեկյանն ստեղության սաբոտաժ է անում, որովհետև կարող է ձեռքը խփել սեղանին ու ասել. «Սկսում ենք դատը»։
Չի անում, եւ ես առաջարկում եմ փոխել դատավորին։ Նոր դատավոր պետք է բերեն տնեն։ Գնացեք ճահել մեկի վզից բռնեք բերեք մաքուր ու կիսագրագետ։ Երեք վարկյանում սրանց հարցը կլուծի։ Այսինքն իշխանությունը պետք է սկսի գործել։ Պրոբլեմ կա, բայց տագնապելու խնդիր չկա։ Պետք է հավաքվել ու գործ անել։ Իրենք պետք է կոնսոլիդացվեն։ Ես զգուշացնում եմ իշխանություններին։ Մեկ տարի հետո տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են։ Եթե իշխող ուժը այսպես գնաց ընտրություններին, ճախջախվելու է։ Հանրապետականը բացարձակ վերադառնալու է տեղական ինքնակառավարման մարմիններ։ Պատրաստվեք դրան, ինչի մասին է խոսքը։ Այս ընթացքում ահռելի գործ է արվել, բայց իշխանությունները չեն կարողանում ճիշտ ներկայացնել։ Հայ ժողովուրդը չպետք է ափսոսավոր սրանք հայ են։ Նրանք հայ ժողովրդի հետ ոչ մի առաջություն չունեն, օտար տարեր են, ուրիշի կամակատարներ են։ Իրենց ասել են կողացեք, մեր հարցերն են լուծեք, ինչպես կողական աշխարհում։ Հարց. Քոչարյանը նաև հայտարարել է, որ իրեն մեղադրում են իր պարտականությունները կատարելու մեջ։ Պատասխան. Իր պարտականությունը մարդասպանությունը չէ, իրեն կարելի է դատել նաև խաբար չեմի համար, որովհետև երկրի նախագահը չի կարող խաբար չլինել զորքի տեղաշարժից։ Ինքը երբ ասում է ես տեղյակ չեմ եղել, ուրեմն անմեղ սունակության կամ անգործության համար դատ է հասնում։ Որոշ երկրներում գնդակահարում են։ Երեխային եթե մեկը փողոց է շպրտում, զրկում են ծնողական իրավունքից, բայց եթե զորքը շարժվել է ու նախագահը տեղյակ չէ, ուրեմն կամ հիվանդ է, անմեղ սունակ է, կամ էլ անգործունակ է։ Թող նայեն հարավային Կորեան, որտեղ օրը մեկ նախագահի գլուխ են թռցնում, որովհետև նրանք դատարան ունեն։ Քոչարյանն ասում է ես այդ գաղտնի հրամանը չեմ տեսել, չգիտեմ։ Այդ դեպքում իր պարտականությունը երկիրն անտեր թողնելն է, նշանակում է իր պարտականությունը բողոքավոր ժողովրդին լրացնելն է, ընտրություններ կեղծելն է։ Այդպիսի պարտականություն սահմանադրությամբ նախատեսված է որևէ երկրում։ Այդ դեպքում թող դատարանը հաշվի առնի, որ նա իր հանցանքը անուղակիորեն ընդունում է, որ գնդակահարել է ժողովրդին, չէ որ ասում է պարտականություն սեմ կատարել։ Տեղյակ չեմ այս դեպքում չի աշխատում։ Եթե ինքը տեղյակ չի, պետք է պարզել, թե ով է եղել իրենից հետո հաջորդ պաշտոնյան։ Այդ դեպքում վարչապետն է մեղավոր, իսկ այդ ժամանակ վարչապետը Սերժ Սարգսյանն էր, բայց նա էլ սկի Սալյարքի գողության համար չի ուզում նստի, ուր մնաց մարտի 1-ի համար։ Հիմա վաղն է Լուկաշենկոն կարող է ասել. «Էդ որ ավտոմատը ձեռքից նկարած է, ես չեմ նմանակս է», բայց Բելարուս ժողովուրդը նրան կբռնի ու կկլխատի։ Նախագահի պարտականությունը ժողովրդին գնդակահարելը չէ, այլ այն, որ եթե ընտրություններում պարտություն է կրում, ապա հանգիստ գնում է տուն։